Ինչպե՞ս է սկսվել ձեր առավոտը։ Յոգայով, յոգայի պրակտիկայով։ Ինչ քասթինգի եք վերջին անգամ մասնակցել։ Վերջին անգամ կաստինգի չեմ մասնակցել, միանգամից ինձ համար գրված դերով հրավիրել են նկարվել։ Ամենաանհեթեթ միտքը, որ ասել եք ուղիղ եթերում, ինչի համար փոշմանում եք կամ թե ուրախ եք։ Խմած էի, չեմ հիշում։ Ում հետ կուզեք խաղաք կամ թե նկարահանվեք։ Դիկապրիո, Մերիլ Սթրիփ։ Առանց ինչի չեք պատկերացնում ձեր օրը։ Առանց Առանց ծիծաղի։ Ո՞վ է Կամիլը, ինչի համար է Կամիլը ստեղծվել, որտեղ է Կամիլը ու արդյոք Կամիլը անում է այն ամենը, ինչը չի կարող անել Արսենե Գրիգորյանը։ Իհարկե, Կամիլը կարողանում է անել այն, ինչը չեն կարող անել շատ շատերը, ոչ միայն Արսենը Գրիգորյանը։ Առաջին աշխատանքը, որը արել եք։ Առաջին աշխատանքը, որը արել եմ, Մետրո թատրոնի ստուդիայում խաղացել եմ աճպարար ներկայացման մեջ։ Բամբասանք, որ լսել եք ձեր հասցեին ու ձեզ դուր է եկել։ Որ միլիոնատեր եմ։ Կուզեիք լինել միլիոնատեր։ Միլիոնատեր։ Իսկ ինչ կանեիք, եթե լինեիք միլիոնատեր, ինչի վրա Այն կծախսեիք։ ամենը, ինչը որ անում եմ, մի քանի անգամ ավել։ Մեքենայի տակ կընկնենք։ Գնացինք։ Գնացինք։